Կոտայքի մարզի Պրոշյան համայնքի բնակիչները շարունակում են ճնշումներ գործադրել կառավարության վրա, իրենց տրանսպորտից զրկելու համար։ Շաբաթ օրվա ակցիային այսօր շարունակում է բնակիչների հանդիպումը կառավարական շենքում ՏԿ նախարարի կամ նրա տեղակալի հետ։ Դուք բողոքի ակցիա եք իրականացրել, դրանից հետո ինչ է փոխվել, որևէ արձագանք եղել է։ Բողոքի ակցիայի շրջանակում այնպես ստացվեց, որ մենք հնարավորություն ենք ձեռք բերել այսօր մասնակցել նիստի տարածքային կառավարման նախարարությունում։ Սպասում ենք օրվա վերջին մասնակցենք նիստին ավելի հստակ ինչ-որ պատասխան ստանանք խնդրի լուծման համար։ Ընդհանուր առմամբ ուրիշ ոչ մի փոփոխություն չեմ կարող նշել։ Մեր իմացած ժամկետներում, որ պետք է ավտոբուսը փոխարինվել միկրոավտոբուսներով, այսինքն 25 համարի ավտոբուսի շարժակազմի աշխատանքը դադարեցվել է այստեղ, կային նոր շարժակազմով միկրոավտոբուսները 277 համարի, դեռևս այդ փոփոխությունը չկա։ Մեզ ասացին, որ մինչև մեր բողոքի, մեր դիմումի պատասխանը լուծումը չհստակեցվի, իրենք ավտոբուսները դուրս չեն բերի գծից։ Ու այսօրվա դրությամբ ավտոբուսները դեռ գծում են, սպասարկում են Պրոշյան համայնքը, միկրոավտոբուսներն էլ դեռ չեն բերվել։ Դիմումը տրվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմին, այնտեղից պատասխանել են, որ այդ մեր ուղարկած դիմում բողոքը փոխանցվել է տարածքային կառավարման նախարարություն հրատապ քննարկման ու այնտեղից պետք է մեզ պատասխանեն։ Այս պահի դրությամբ դեռ պատասխան չունենք, դեռ եմ կրկնում, անձամբ ես չեմ եղել դիմողը, բայց մասնակցություն ունեցել եմ դրան տեղեկացված եմ այդ ամենից, այս պահի դրությամբ դեռ ոչ մի պատասխան չկա, ինչ-որ փոփոխություն չկա։ Ինչ է կարծում այսօր, երբ որ տեղի ունենա այդ հանդիպումը, ինչքանով որ տեղյակ եմ, փակ հանդիպումը չէ լինելու։ Անձամբ ես չեմ կարող նշել փակ հանդիպումը լինելու թե ոչ, բայց լինելու է բնակիչներից կարծեմ 15-ից 20 հոգի, մեր համայնքի ղեկավարը ու տարածքային կառավարման նախարարությունը տարբեր գերատեսչություններից ներկայացուցիչների հետ միասին։ Ինչ է կարծում այսօրվա հանդիպումից, այսօրվա քննարկումը, որը պետք է տեղի ունենա, ինչ որ դրական պատասխան կտան։ Իրականում կարծիք չեմ կարող հայտնել իրենց որոշման վերաբերյալ, բայց մենք համայնքի բնակիչներով լիահույս ենք, ես անձամբ որպես շարունակական ստորագրահավաքի կազմակերպիչ, մասնակից ասում եմ, որ մեր պահանջը հիմնավոր է, որպես Պրոշյան համայնքի բնակիչ, անձամբ ես կհիմնավորեմ իմ պահանջը, որովհետև 25 համարի երթուղու շահագործումը մեր համայնքի եւ բնակիչների կենսակերպն է ապահովում եւ համայնքի զարգացումը մեծ նշանակություն ունի, անկախ ամեն ինչից ես այս պահին որպես Կոտայքի մարզի տարածք պահանջում եմ, որ 25 համարի երթուղին սպասարկի մեզ, որովհետև Պրոշյան-Երևան ավտոճանապարհը բարեկարգված է, շարժը շատացել է, շատ շատացել ու բնակիչների հոսքն էլ Պրոշյան համայնքից դեպի Երևան քաղաք շատ է։ Ունենք համայնքում մեծ թվով աշխատողներ, ուսանողներ, դպրոցականներ, նույնիսկ համայնքում առավոտյան ժամերին, երեկոյան ժամերին տրանսպորտը գերից ծանրաբեռնված է աշխատում։ Ավելի վաղ Պրոշյանից բնակիչներն ինքնակազմակերպված իջան միջպետական մայրուղի եւ մոտ կես ժամ պարալիզացրին երթևեկությունը։ Բողոքի ակցիան դժվարությամբ ցրեց ոստիկանական զորքը, որն ավելի վաղ էր օպերատիվ տեղեկություններ ստանալով հայտնվել միջպետական ճանապարհին։ Իսկ պրոշյանցիները բողոքում են 25 համարի ավտոբուսի երթուղին կրճատելու եւ ուղևորցը մոտ կրկնակի թանկացնելու 150-ը 250 դրամ դարձնելու համար։ Պահանջում են թողնել նույն երթուղին այնպես, ինչպես որ սպասարկում էր Պրոշյանից մինչև Աբովյան պուրակ։